Նիկոլ Փաշինյանը աներ իր վաղ անձնավորությունն է, ես էլ անձամբ իրեն ճանաչում եմ և այդ իր վաղի ապրումները ինքս Ճիշտ անկատարած է, եմ որ ինքն եղել, չէր անցկացրել իր կոշտ վաղը, ինքն գրակատարողական ապրումակով։ հիմնարկում, այո, այդ վախերից նա չի ձերբազատվել, բացի այդ, որ նա այսպիսի հայհոյախառը բառերով փորձում էր իր թեզերը հրապարակել, որպիսի ավելի լավ հավաքագրվի հող անցնելու հարցում։ Այս թեզերը, երբ ես հրապարակեցի իմ Facebook-յան էջում, Նիկոլապաշտները եւ նաեւ ֆեյքերը ուղղակի հարցակում էին գործել իմ նկատմամբ եւ իրենց թվում էր, թե այս նույն այս հայոխառ բառերը իմ բառերն են, բայց դա այդ ֆեյքերին եմ ես ուղում, նաեւ իր երկրպագուներին, որ այս բառերով ըստ էության նա ոչ թե ում որ մատնանշում էր, նրանց էր այդ հայհոյանքները ուղում եւ այդ սպառնալիքները, այլ նա այդ ինչ որ տեղի է այդ հայտարարության մեջ, նա այդ ամենը արեց մեր նկատմամբ, մեր հայրենիքը ոտնակոխ արեցին թուրքերը իր ձեռքերով, մեր հայրենիքը, մեր զինվորներին կոխրճեցին, ոտնակոխ արեցին իր ձեռքերով, մեր զինվորներին, մեր հայրենակիցներին սպանեցին իր ձեռքերով։ Այսինքն սա նպատակադրված հին ծրագիր է, որը գալիս է իր հոգևոր հոր կողմից։ Ես հիմա ձեզ ուզում եմ նաև ընթերցել իր հոգևոր հոր հայտարարությունը, երբ երկար լռությունից հետո, երբ նա ասում էր, որ հիմա գալու է պատերազմի իշխանությունը և այդ պատճառով է նա փոխանցում իշխանությունը և հրաժարական տալիս, Լևոն Տեր-Պետրոսյանի մասին է, 2007 թվականի սեպտեմբերի 21-ին, երբ երկար լռությունից հետո նա առաջին անգամ հանրային հայտարարությամբ հանդես եկավ և հանրության առջև էր կանգնած, Մարիոթ հյուրանոցում այսպիսի կարևոր հայտարարություն արեց։ Նրա այդ տեքստը, եթե մենք նայում ենք և վերլուծում ենք, սա էր այդ տեքստի հիմնական մեխը։ Ես հիմա պետք է ընթերցեմ մեր հեռուստադիտողների համար, որպեսզի նրանք հասկանան, թե ինչ ծրագիր է իրականացվում, որը այսօր անմիջապես կապ ունի Սյունիքի հետ։ Ինչու են Սյունիքի դարպասները բացում, ինչու են Սյունիքը բացում ոտնակոխ անելու համար Թուրքի կողմից։ Հայաստանը ունի ռեսուրսներ։ Հայաստանի ամենամեծ ռեսուրսը նրա բացվածությունն է աշխարհի առջև։ Երբ մեր սահմանները բացվեն դեպի Թուրքիա, դեպի Ադրբեջան, դեպի Իրան, չխափվեք, մենք Իրանի հետ ճանապարհ չունենք։ Մեղրին ճանապարհ չէ տնտեսական զարգացման համար։ Ճանապարհը Ջուլֆայի երկաթգիծն է, որը անցնում է Նախիջևանով։ Եթե չբացվենք արտաքին աշխարհ, եթե այդպես մնանք փակված, մենք կվերածվենք բնատնտեսության, որի վախճանը շատ աղետալի կարող է լինել։ Հիմա տեսեք ինչով են մեզ փոխարինում, այսինքն անմիջապես այդ հայտարարությունը Չարաբաստիկ ստորագրելուց հետո նա ասեց, այո, Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ սահմանների բացման մասին։ Հենց այնպես չէր Անդրանիկ Քոչարյանը, ազգային ժողովի անդոնից, հայտարարում, որ այո, իրենք պետք է դիվանագիտական հարաբերություններ ստեղծեն թուրքերի և ադրբեջանցիների հետ։ Հենց այնպես չէր այս իր նորանշանակ էկոնոմիկայի նախարարը հայտարարում, որ պետք է բացվեն մեր առջև Ադրբեջանի շուկան, նաև Թուրքիայի շուկան։ Այսինքն հիմա տեսեք, ակնհայտ է եւ այդ ստորագրությունը, որ դրել է Մեղրի վերաբերյալ այդ ճանապարհ դրամադրելու, սա հենց այդ երկաթգծի ճանապարհն է։ Եվ հիմա ի՞նչ են անում։ Արհեստականորեն փակում են մեր ճանապարհը Կապանից, ինչու են այդ դիրքերը հանձնում։ Երեք տեսակ չէ, երեք քաղաքացիական անձն ուրից կերպ։ Ահա, այդ դիրքերը հանձնում են, այսինքն դա դարձնում են անպիտան ճանապարհ, գողանալու են, գերի են վերցնելու քաղաքացիական բնակչությանը, որպեսզի մենք ստիպած օգտագործենք, ինչպես նախկինում է Խորհրդային Միության ժամանակ է օգտագործվել, հենց այնպես չեն անընդհատ հղում կատարում Խորհրդային Միության ժամանակների։ Փոքր Սյունիքը իր այդ հայտարարության ստորագրությամբ, հատկապես Խարվաճարը եւ Լաչինի այդ մասը հանձնելով, նա ամպուտացիա է ենթարկել
մեր ոտքերը, փոքր Սյունիքը մեզնից կտրել է։ Հիմա Սյունիքը մեր ողնաշարն է, մեղրին տալով ջարդում է ողնաշարը։ Դուք պատկերացրեք, ուրեմն մարդու մարմնից ինչ է թողելու, մեր մարմնից, մեր հայրենիքից ինչ է թողելու։